Լոռու մարզի Օձուն գյուղի անդորը վերջին օրերին խախտել են Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու վերականգնման աշխատանքներն իրականացնող շինարարները։ 1600-ամյա եկեղեցին վերջին տարիներին անմխիթար վիճակում էր։ Ամեն պահի բեկորներ եւ քարեր էին թափվում, ավելանում պատերի ճեղքերը։ Գյուղի քահանայի Տեր Վրդանեսի մտահոգությունը եկեղեցի նոր առաջ գործանումից փրկելն էր։ Տարիների նրա երազանքն այսօր արդեն իրականություն է։ Հիմնականում կատարվելու է կոսմետիկ աշխատանքներ, համաշխարային բոլոր չափանիշների պահպանմամբ եւ հայկական լավագույն ավանդույթների օգտագործմամբ։ Նախագիծն իրականացվում է մասնավոր միջոցներով համաձայն հուշագրի, որ ստորագրվել է Հայ առաքելական եկեղեցու, Հայաստանի մշակույթի նախարարության եւ Հովանես Իմաստասեր Կաթողիկոսոցնեցի բարեգործական հիմնադրամի միջեւ։ Վերականգնումը կատարում է Լև Գուկ մասնագիտացված ընկերությունը, որը մայիսին մրցույթի հաղթող ճանաչվեց։ Աշխատանքները նոր ենք սկսել։ Առայժմ հունշինարական աշխատանքներ չենք անցել։ Հիմնականում կատարվում է նախապատրաստական աշխատանքները։ Ինչու տեսնում ենք, կառուցում են այս կամրջակները, որտեղ տախտակամածերը պետք է կառուցվեն, որից հետո նոր կանցնի շինարարական աշխատանքներին։ Վարպետ Խաչիկն առաջին անգամը չէ եկեղեցու վերականգնման աշխատանքների մասնակցում։ Մասնակցել է նաև Ուշիի Սուրբ Սարգիս, Փարպիի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եւ թարգմանչած եկեղեցիների վերակառուցմանը։ Ասում է, որ իր համար դժվարություններ գրեթե չկան։ Սուրբ գործը պետք է սիրով անես եւ լավ անես, որպեսզի քո արածով առաջինը ինքդ հիանաս, ասում է նա։ Վարպետ Գարեգինն ավելի մեծ փորձ ունի, մոտ 30 եկեղեցիներ է ընկերների հետ վերականգնել։ Ասում է, որ իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի սահմանված 3 տարիների ընթացքում ավարտին հասցնեն շինարարական աշխատանքները։ Մի քարը հանելու համար բավականին ժամանակ հարկավոր, որպեսզի հանես այդ քարը չվնասելով իրեն։ Նույնությամբ տեղադրես, եթե ասենք վնասված քարը փոխես այդ քարը, իհարկե ժամանակ դա շատ բետոն չի, որ մի օրվա մեջ անես բրզենս։ Օդունի վանքի վերականգնումն ընդանալու է նախապես կազմված նախագծի համապատասխան, որն արժանացել է մշակույթի նախարարության գիտամեթոդական խորհրդի եւ մեր եկեղեցու հավանությանը, ապա հաստատվել նախարարության հուշարձանների պահպանության գործակալության կողմից։ Վերականգնող կազմակերպությունն այս տարի կարող էր հասցնել ավելին, եթե չլինեին շինարարական թույլտվության ձևակերպումների հետ կապված վարչարարական քաշքշուկները, որոնց պատճառով վերականգնման աշխատանքների համար արդյունավետ հունիս և հուլիս ամիսները կորստյան մատնվեցին։ Շինարարական աշխատանքները սկսելու են եկեղեցու Խաչից, եկեղեցու հին խաչը վերանորոգվի, գմբեթի ծածկասալերը կփոխվեն և թմբուկի հատվածը կավարտվի։ Նաև հավանաբար աշխատանքներ իրականացվեն եկեղեցուց դեպի հյուսիս գտնվող 10 մետր հյուսիս գտնվող այդ խորբաց խորանի վերականգնման աշխատանքները։ Աշխատանքների հեղինակային հսկողությունն իրականացնում է Սերվերտ ընկերությունը նախագծի հեղինակ ճարտարապետ Միշա Հակոբյանի գլխավորությամբ, իսկ տեխնիկական վերահսկողությունը Շին Սերտիֆիկատ ընկերությունը։ Շինաշխատանքներին ոգևորությամբ մասնակցում եւ հետեւում է նաեւ Տեր Վրթանեսը։ Նրա խոսքով հաջորդ փուլում կբարեկարգվի եկեղեցու բակը, կընթանան պարիսպների արտաքին տեսքի պահպանման ուղված աշխատանքներ։ Օդունի վանքի վերականգնումը պետության, Հայ առաքելական եկեղեցու եւ մասնավոր ձեռներեցության համագործակցության առաջին նախադեպն է։ Վերականգնման ժամանակ կծախսվի մոտ 320 միլիոն դրամ։ Սուրբ Աստվածածին եկեղեցին միայն ճարտարապետական հետաքրքիր հորինված կունեցող պատմամշակութային կոթող չէ, այն Օձունի հոգևոր կենտրոնն է մանուկների ու երիտասարդների հավաքատեղին, խորհելու և ուրախանալու վայր։